Այս տարվա համար նախատեսված 112 շահառու փախստական ընտանիքներից առաջին 21-ին մոտարպես 10 օր առաջ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը հանձնեց բնակարանների գնման վկայականները։ Շնորհավորում ենք։ Այս անգամ այսօր մենք եւս 20 ընտանիքների ենք հանձնում։ Հանձնում ենք այս պայմաններում, այսինքն ինքնես ենք մոտեցնում վկայագրերը եւ այդպիսի հանդիսավոր առողջություն չենք կրկնում ելնելով երկրում եւ աշխարհում տիրող իրավիճակից կորոնավիրուսի կանխարգելման նպատակներով, բայց սա ամենևին չի նվազեցնում այդ վկայագրերի դերը, որովհետեւ նույն խանդավառությամբ մենք շարունակում ենք ծրագիրը, արդեն փաստորեն 41 ընտանիք ունենք, որոնց հանձնել ենք նախատեսված 112-ից։ Մի քիչ հետաձգել ենք երկրորդ փուլի համար նախատեսված 185 ընտանիքների հաշվառումը, բայց հուսանք, որ շատ մոտ ապագայում արդեն կսկսենք նաև երկրորդ փուլի մեկնարկը։